Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ գործընկերներին լրացնեմ և երկու կարևոր դիտարկում էլ ասեմ։ Այստեղ շատ կարևոր է, թե աշխատատեղերը արդյոք տարբեր սեկտորներում են ստեղծում, թե կենտրոնացված է, և այստեղ լավ լուրը նա է, որ ինքը կենտրոնացված չէ, այսինքն բազմաթիվ սեկտորներում սփռված է աշխատատեղերի աճը և այդ տեսանկյունից նաև մեր տնտեսական աճը որոշակի ներառականություն ունի, այսինքն տարբեր սեկտորներ են ստեղծում աշխատատեղեր, դա լրացնում է այն խոսքը, ինչ որ նաև նշվեց գործընկերների կողմից, և մյուսը նշեմ նրա մասին, որ այս աշխատատեղերը դեռ իրական պատկերը չեն մեր տնտեսության, քանի որ կա դեռ ստվեր, կա չգրանցված աշխատողներ և կան, և նաև աշխատավարձերը ճիշտ պատկերը չեն մեր տնտեսության, որտեվ բազմաթիվ աշխատատեղերի աշխատավարձեր թեր հայտարարագրված են, և այստեղ մի ցուցանիշ էլ եմ ուզում մեջ բերեմ, օրինակ 9 ամսով մենք մոտ 2000 չգրանցված աշխատատեղ ենք բացահայտել, աշխատող ենք բացահայտել, և այս ցուցանիշն էլ ըստ էության արտացոլված է սրա մեջ։ Բացի դա, մեր ջանքերով նաև այդ աշխատավարձերը աստիճանաբար տեղափոխվում են ավելի բարձր մակարդակեր, որը պարոն Պապոյանը նշեց։